Մենք մեր խաղաղ ճանապարհով պահանջում ենք, թող իջնի, չիջավ, հետո թող մեզի չասեն ինչ ա լինելու։ Եթե բաժնի վարիչ եք, ընդմիջում անում, մենք էլ ենք ուզում աշխատենք եւ ընդմիջում անենք։ Մեր հարցը էդ ա, թող այդ հարցին լուծում տան։ Պարոն Ծառուկյանը այդքան գործարանները բացեց, այդքան մեզ, մենք իր շնորհիվ ապրում ենք, իրոք։ Մենք խնդրում ենք, ինչ ենք խնդրում միայն, մեր գործարանը բացել, պարոն Փաշինյանին քանի անգամ ենք դիմել, մենք քաղաքականությամբ չենք բանում, բայց պարոն Ծառուկյանն ա մեզ տեղավորել աշխատանքով, իրա, մի տեսի հազարավոր մարդիկ պարոն Ծառուկյանի շնորհիվ են ապրում, այ ձեր ցավը տանեմ, ինչի պիտի փակեն, ինչ ա, խնդիրն ինչու՞մն ա կայանում, որ մենք սենց անգործության ենք մատնվել, էդ ա հարցը։ Ուղղակի կխնդրեի, որ այդ հարցին լուծում տան, մեծ կին եմ, այս արևի տակ եմ գնում գալիս եմ, թող այդ հարցին լուծում տան։ Ես վատ բան չեմ լսել պարոն Ծառուկյանից։ Իրոք, եթե պարոն Փաշինյանն էլ բացած լիներ այդ բարությունը ասել, ես իրան կգովազդեի։ Ես ոչ մի քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց պարոն Ծառուկյանը իրոք ահավոր գործ էր արել։ Մեր մի տեսի հազարավոր մարդիկ կատաստրոֆիկ վիճակ ա։ Չեն գալու։ Գալու են, չէ՞։ Չգիտեմ, конечно։